Ուր է Գրիշա պերը։ Հələ մաղալի մոտ, հա։ Չէ, չէ։ Գրիշա պեր։ Գրիգորի Միրանիշ։ Ուրեմն նստում ենք Հրստան, արեկում մի կտոր հաց ենք ուտում առանց նկարահանվելու, որ ազատ ուտենք էլի, ազատ ուտենք էլի։ Հա։ Մի փոքրիկ դադար է միջում։ Այո։ Գովազդ ա մտնում։ Գովազդ ա մտնում հիմա։ Մենք անջատում ենք, թող ժողովուրդը գրանցեն, մինչև մենք ուտենք։ Այո, շատ ես բարձրում, թող իմ մնա։ Ոչ, մենք մի կտոր հաց ուտենք, դուք գրանցեք, լայք արեք, մինչև մենք Հրստանով մի կտոր հաց ուտենք։ Նիհար ենք բոլորս։ Նիհար ենք, հուզված ենք բոլորս։ Նարեկ, այտենց այդ դինամիկը քաշի տակդ։ Ոչ, բարի ախորժակ, գնացինք հաց ուտելու։ Մեր հոսանքները գնաց, անձրևը սկսեց, հələ ինչ քամի ա, փոթորիկ։ Բայց ընկանք չասեմ ինչի։ Հով, հով, հաց ենք ուտում։ Բայց ընկանք չասեմ ինչի մեջ։ Ինչ երել է։ Բայց դու էլ բան է, առաջին գիծ էր նստած։ Պլանի տակ։ Հետո ասամ հետո։ Շիլին իրենց հավեսի դրի մեջ։ Ասամ հետո։ Անդրև լրիվ շեփել Ասամ հետո։ Ոնց էր եկել, բայց ուտելիքի մեջ է։ Դա մի հատ թթու վերջացավ մութ։ Դա չերևում, բայց Դե գնա յան, էլի։ Այստեղ մի հատ պրոբլեմ կա, Լեննականի բարբառ ունեցողը չի հասկանում Գագի բարբառ։ Ոչ, հետո մենք քեզ կպատմենք։ Թարգմանում ա։ Այդ բարբառը մենք էլ չենք հասկանում, դա գողտա բարբառն է։ Բայց հավես ա, սիրուն ա, Հա։ Եթե մենակ, եթե մենակ դուրի գործում որ պատմի տես ասի։ Սինի ա էդի։ Դա կթափվի։ Գունոյին է կլինի։ Էն հեռախոսը։ Կարող է իմը բառադիատ է։ Այս լուսանը չի տրին տարան, տրին տարան, տես բան։ Հովո, է, համո, լսա, դու այսօր էս տարի, էս երկու օրը եկել ես։ Է, Մեկ Լիլոյի տունը, մեկ էլ խնամու տունը։ Է։ Լուսանացել են։ Այսօր երրորդ տեսել եմ։ Ահա, Ես ինչ ասեցեմ։ Ես Ունի տատին ցերեկով Ընկերեն իմ քաղաքը։ Բայց լավ է։ Լիլո ես տունը գնացինք, դուսերը գնացին, էլ էին արդեն։ Լսա չի գնացել։ Շատ լավ ընթանում էր վիճակը։ Երբ։ Այսօր լավ է, լավ ընթանում Էլի լավ է։ Ես դե շփելը, մսելը։ Դե ոչինչ, բա էդի լավ է։ Բա էդի ա լավ է։ Բա Բա էդի 90-ական թվերին, որ ռուսերն էդ մեր պարկում էր բանի վրա։ Զուման։ Հիշում ես? Որ հաց ենք խմել պարկում էր բանի վրա, փեջի վրա։ Բա դա բաղոյաս Հորքու, հետո ռուսերը տալիս էր եկել տրին կողան տակցած։ հորքուր ինչ անանք այս սրանք դատակենք մեջը։ Չնեմի կերազինք տենում, կրտնականելու վախտը։ Գործի ժամանակ։ Ինչ օրեր է։ Սիրուն, ատենց 1200 տխմի, ջունգուս։ Это կապրոնական է, էս խորոված բանը լցեք։ Բայց շատ ուրախ լավ էր տեսնում ջայնա։ Եվա ջայլին։ Ջայլին։ Մեկը թթու, մեկը Ոտով էդ մեր գողը։ մեկը այդպես ատոնցից Ելնում է, ոտով էդ մեր գողը։ Մի հատ մեծ Ոտո լուսնակ շերով Այ մակալը լցեք տեղավորել։ Մի օր էլ այդպես էդ մի օր Այստեղ տես արած, ինչ ես, ավտո։ էլը էլի տուր։ Բարի գիմացել ես պետ ավտո։ Ես Հələ ինչ պարտի շենա, բարի չի մա։ Եթե ստացել է, ինձ ճոխացնում։ Աչի ուրա են։ Ետ արա, ետ Այդ մեր կնիկ դուրա։ Ալայ դա։ Այ Համլետ։ Ասի։ Արա ինչ է ասում որ մի պատմի ելը կայք։ Հա։ Որը գնացել ես Վարդանի տեղաշորի մեջ տեսել ես Վարդանից բացի ուրիշ ոտել է ոնց է։ Հնարեցի պատմում։ Որևէ պատմում ինձ։ Ես նախ չէի մագեն, ոնց աղջիներ չեն։ Անիկի հետ նոր գացել ենք, Ահա։ եկով։ Ոյ մարդ, գնացինք, հələ նոր վերջներս թալինք, օրտեն իդ մեկ քնենք, հոգնած մնաց աչքով։ Լուսա դեմ էր։ Դե մին ասա, որ դու իմ մոտ քենի, օրիկին տորո մի դե վերջը։ Էտենց, բա ասինք, Վարդան նուրո, բա իրա սեյակը քնուկո։ Է վերջ մե սեյակոն։ Ասինք, դուք տինոք, ի վեր մեկի տինոք։ Մենք եկենք։ Մեր ապոտային էս խայտոր չէ տիսը։ Ասինք, սա քնուկո։ Եկոք, ասինք, քնուկո։ Բա, թե մին ասի, Վարդան, պսակուկո, բա չի։ Ոս չորսը մոտ էլի ոտ։ Յորգանից թուս։ Օրիկին ասի, ոնի, եթե չես հավատում, ոնի չի տեսա։ Դուրը բացի կողտուկ դիշկացի, գացի գացի թեմին, բա դու ոնց մի ես դու կնի չունի, պսակուկի։ Ես ամ չորսը մոտ։ Վերջը։ Չորսը։ Արվալ լուսը բացվա, թեմի հետ է կարվար տալ, վերջը խոսոց, ինչ աս բերենո այս վրան բիպան, էլա, մելա, առողջի դեր։ Եթե աս մեր ես որ աշխատում ես։ Դու մի ասա Վարդանը դու սիրում ես, իրական իննա։ Մենա մի բան, տացավ սա երեխու է օրթին։ Երեխա պիտի բեր, համարյա մենք հորի եկանք։ Համարյա։ Հա։ Էդ դավաղ եթե երեխու բերի։ Ասում մտածեսա չորս վատ է։ Յորգանից դուրս չորսը ոտ օտո։ Դե սա հելա դուրս յորգանից։ Սա հոտեր է։ Նա, վերջը ես ամ։ Եկանք որքան քնանք, հորվա դենանք այդ հարցը լուծվող։ Մասակի չի չասա։ Չորսը վատը ճշտի կչի։ Ճշտինք, հա։ Ճշտինք Տանյան է։ Տանյանը։ Փաստորեն 6 ոտ այլ է, ոչ թե 4։ Սովորաբար Նատաշա է ալը։ Հա, հələ իմ աղբասիկ էր, որ միջին չել է։ Կապ չունի։ Հա, Տանյան։ Ես կողքը ծիծաղ, չէ, կողքը ծիծաղն է, էլի Ով են տարան, գլաները անելու, ասում մենակ չեմ ետ, ստիպված ինձ են տարան հետ։ Դե դի զուգարան, սա կյանք մենակ չգնաց։ Էդը նստում ես։ Հիմա էլ չէ։ Հետո էլ մեզի բեր։ Շանը հետն է տանում։ Շանը հետ։ Հետո էմոն արե, այդ ցուլին բերին քանդեց հիվանդանոցը։ Ինչպես ինչին քամ Ես էլ իմ Սա եկալ էտեղ։ Ինձ էլ Վարդանն է, ինձ ու Վարդանն է իրար հետ են տալիս։ Մեկ էլ հիվանդանոցից դուրս են գրում, ոչ մի խնդիր չի։ Բանը, Գրիշա պերեկերա մեզի տենալու, ասին մեզի դուրս են գրել, ասամ ոնց դուրս են գրել, ասին հա։ Նախ անհերթին մտցրել, Ալիկը դասավոր էր, առանց հերթ մտցրել, վաղ հերթով էր։ Դե իրենք որ պարկանքներ նոր մեզի արանքում Հիմա թի մոդա։ Bigfoot։ Մանիկյուրով ասում եմ մատերը ներքեմ։ Երեխեք, ո՞վ է սենց բան կաներ, դե Մերինը տեսեք։ տենց էր արել, էլի։ Մոլոդես։ Ցերեկով չտեսաք եկա, լուսան նցե գիշերով Տեսամ, շա, ես էլ եմ տեսել։ Վայ, քար։ Օրա, ծաղկին։ Սպիտակը կտանենք, հա, սիրուն։ Որ ուզում եք Բարթերի աշխարհի թագուհին։ Հաջողություն, անփորձանք։ Հետակ բարով։ Իրանք էդմեն տուն, չէ՞։ Իրանք էդմեն Չարենցի տունը։ Դուք էլ գնում եք Դավթաշենի։ Այո։ Մենք էլ գնում ենք Չայլաղի տուն։ Այո։ Մենք հələ ժամը 10-ն է, մենք մեր գեղն ենք, ստե ենք հələ։ Քանի լուսերը չի եկել, չենք եկել։ Դուք մացեք, մենք գիտանք։ Հա ինչ։ Հաց ուտելուց եմ նստում։ Եղա, ասում եմ, դարձան Հա, բա ինչ, այդ մեկի չայ, գարեք, բա։ Չեմ խոսում, կարամ։ Հոտել վրա չեք։ Ուր ես։ Ծերան լուս կա։ Ահա ունենանք։ Լավ ջան, հաջող ձեզ, ապրեք։ Լուս, մենք եթում ենք, դե կգաք, համի։ Ինչով ես եթում։ Ոտով։ Ես մենակ ես։ Բալինիկը։ Հեսա։ Այդ մեզ Մարկենցյան։ Հա, լավ, դե կգանք։ Կտենան։ Նարա նստավա։ Նարա։ Արի ես նիհար եմ, մտեն էստեմ դու արի արի։ Նարային ասես չաղ։ Ես էլ եմ ասել, ես նիհար եմ, ոնց։ Այ նշի դրել է։ Բա հասնի ուրա։ Գնաց, գնաց։ Ասում եմ մտեն Լենա, նա Համո ջան, այդ ուստանովկը տեղանում մեջ է։ Սաղ տեղում, բագաժնիկը։ Գնացինք, լավ, բարի գիշեր։ Բարեք, չայ դիր գալիս ենք։ Էս էլ մեր նոր տարի։ Դուք շի ապերս, հաջող սաղ։ Հաջողություն ձեզ։ Գնա նստի։ Հագա, համո։ Համախառ եկավ է անձրևը։ Շատ փոթորիկոտ եկավ։ Աչողն։ Արի մեքենայի տակ։ Ես էլ Նարային տարավ, Հələ տենանք էլի մարդ մնաց։ Հələ տենանք մարդ մնացել է։ Մեր երեխեքը գնացին։ Ահա։ Տեսար ինչ լավ ելավ։ Հին օրերն էլ հիշեցինք։ Բայց ինչ փոթորիկ ելավ։ Ժողովուրդ, անես փոթորիկ ելավ մի մոմենտ։ Լսի, բայց ամբողջ փոշին հանել էր օդ։ Բայց երևում էր, այնտեղ ամպեր էր հավաքված, արդեն Որ երևում էր։ տանում եք, ես ցույց էի տալի։ Հա։ Սենց որ անում ես։ Հələ լավ է, այս վերև ես փակ է այստեղ։ Բա դե գիտեր որ կփակ։ Շատ ջուր չեկավ ներս։ Չէ, տակ ջրով։ Եկավ, եկավ լուսերը։ Լուսերն եկավ։ Դե տենց է, բա պիտի Նստան սեղան, հələ մի կտոր հələ տան։ Արմեն, տեսար որ քյաբաբ արեցինք, խորոված արեցինք, նոր լուսերը գնաց։ Հեսա մի հատ շիշը սենց հոսանք չէ թե հոսանք։ Էդ մնացել է վրեն։ Ջուրա։ Բայց որ լույս չի նում, ժողովուրդ։ Գնաց հավանացի։ Հանգիստ զրուցում ես, շփվում ես, հիշում ես այն թվերը։ Լույս այսինքն բան ենք միացրել, պրոժեկտոր։ Որ լույս ալնում, սկսում են հեռախոսով զբաղվել, երաժշտություն են լսում։ Պրոժեկտորը տանջատ է արդեն, Արմեն։ Անջատեք, մի քանի հատ էլ ընդեն ա միացել։ Այս քանի հատ էլ ստեղ միացած։ Այս քստը Քորքոր։ ուտել, խմել, թափել, այլ Արմեն ջան, ապրեք։ Մեզ դիմանալու համար։ Արամ ջան, հաջող։ Հաջող, հաջող, ցավոտ։ Հերթով հաջող։ Հաջորդին հանդիպը մենք անպայման։ Անպայման։ Քյավառ ջան։ Արմեն ջան։ Հաջորդին Ապրես, Սիրուն ջան։ Դե գնացինք։ Շատ լավ էր, ամեն ինչը շատ արեցին։ Հարազատներով հավաքվեցինք, կարևորը։ Միքո, հաջող։ Բա։ Միքո, հաջող ախպեր։ Արա պաչեմ։ Այդե։ Գնացինք, Միքո ջան, հաջող։ Հա, հաջող։ Այ ճանապարհ։ Այդպես, հա։ Ապրես։ Մարդու հայաթը լենու բոլ պիտի լինի, որ ավտոն մտնի լինի։ Դե բարի գիշեր։ Հաջող, հաջող, հաջող։ Ահա չպետք է նստեի։ Չպետք է ուտեիր։ Չէ, լավ, մի աման բրինձ եմ կերել։ Դե լավն էր կերել։ Հա, էդ եմ կերել, բան չեմ կերել։ Որ էկլեր չուտեմ, հաշիվդ վերջ որ ասում են։ Կարևորը փոշի չկա։ Բայց փոշին դրել է մեքենայի մեջ։ Լավ է։ Մի ժամ ուշ դուսերնից ա վարկներ։ Գոնե նստեին մի կտոր հաց նորմալ ուտեին, ծունիկ, ծունիկ որ վրվրաց։ Մարիկ, Լիլիկ, դու տուն տեղ չունես, ինչ գործ ունես տե։ Մարիկ, չայնուրա։ Տեսան, հենց սաղ ելան, դուսերն եկավ։ Ես տեղ եք եթում, գալի կշռվում եք։ Լիլու։ Այո։ Հետո Ես էլ թարս եմ գցել, ես էլ ասում եմ մի տեսակ մրսում ես։ տարօրինակ է։ Նրանց չէր տաքցնում։ Հա, ասեմ ինչի։ Էս սրանք կպնում էր, սենց ծառացնում էր, գիտես էս բաները։ Բա այբուբենի հետ տենց հեշտ է, ինչի։ Դե մութ էր, ինչ անել։ Երեք հոգի է չայ խմելու։ Դա Էմանուելը։ Քնած են։ Աղջի, նախ քնած են։ Չղջիկ է։ Մենք չղջիկ ենք, հա, գիտես։ Հա ճիշտ են արել։ Էդ ինչ ես բերում։ Բայց լսի 11-ն արդեն։ Բայց մենք 12-ին ենք վարկում, ուղղակի ես Մինչև 12-ն ենք ստեմ մնալու։ մի քոնը, բա։ Չէ, շարունակենք 1-ին։ Ոնց է։ Դուք ժամ 11-ին եք քնում, սուս մնա։ Չէ, մենք ժամը 1-ին, 2-ին էլ քնում։ Չղջիկ եք, ինչ եք։ Բա ինչ ենք, Աշոտը 12-ին համարյա նոր տուն ա գալիս, մինչև գալիս Է, գալիս է, ինչ այն, թող մնան դե։ Մի հատ նստում ենք, զրուցում ենք։ Ժողովուրդ, ով է այդ Գոքորի մոտ իշխանոց, այս աղջիկը ձեզ դե հաց է սարքում։ Դու որտեղ ես ներսը։ Ներսն Էփելու թափելու տեղը։ Երևում է։ Երևում է, որ կուխնյայում ես։ Կոնիկովից չայ չխմողին։ Դե, Թարմուրցը, այս տարվա բերած։ Նույնքան բան մարդիկ են։ Էլ դու խմում ես, չէ՞։ Կոքորեն։ Կարևոր է, էլի գործի մեջ։ Բա ինչ է։ Կոքորեք։ Հա, դե կնամիքը իրանք դե կոքորեք են, չեն իրանք սա Լուսինե, լավ թարմուրցը ընտանիք շատ են, համով է։ սենց մարդամոտ, մարդու հասկացող։ Մի հատ մի տեղ Հա, բա մեր հողուջերի ժողովուրդ են։ Աշոտ բարիկուն։ Տաքսի եկել է։ Դեսի, չես ասում, սաղ լավ էր, նստանք հացուտել լուսեր գնաց։ Ու լուսերը տվեցին, տեսանք զատ չկա սեղանի։ Ժամը 12:20, կնիկ եք, ելեք գնացեք քնեք։ Լավ եք պրծել։ Մը։ Դա մի ոտը կարգից ու մայիսի լավ քնի նոր գնա պարկի։ Բայց լավ է, այդ մութը տեղը լավ է, էլի ոչ մեկ հեռախոսով չի խաղանում։ Հա, ոչ ոչ բաց չէ։ Հեռախոսի հետ չեն զբաղվում, ինտերնետ չկա, էս չկա, ինչ չկա։ Չուզեմ իրար հետ։ Հա։ Խոսում ենք, զաթե գնացել ենք 90-ական թվերը, գիտենք թե ոնց։ Մամի լսի տոս։ Ուղղակի մի քիչ շատ Ուրեմն, հետ գնաց։ սկզբից ասենք ժողովուրդ, արեք հավաքվենք իրար վրա, հիշենք մեր անցյալը, 90-ական թվերը։ Նստանք սեղան լուսերը գնաց։ Ոնց եկավ 90-ական թվականն էլ է դե։ Եկավ 90-ական թվերը, երեք չի լուսերը գնաց, ցուրտ էր։ Հետն էլ ցուրտ էր, փոթորիկ քամի լրիվ 90-ն էր։ Լրիվ, լրիվ։ Սողում սոտկոն։ Լավ, գնացինք դե։ Դե լավ, Կրկին կգանք։ Բայց աշխատեք մոտորերս գաք, սենց մենք մերոնցում նստենք։ Էս- Մատքերենք անցյալին երկու։ Աշոտ- Բայց չեթանք 90 Աշոտ 90-ական թվերի երգ ես լսում։ Դե գնացինք, բարի գիշեր, բարի գիշեր։ Այո, այո։ Անմիջապես։ Եданք տուն, ամոթ էլ դա բանա։ Բայց մի տեսակ խոնավություն եկավ, տես, նա շուշեկին խոնավություն ա պատե։ Փեջեք միացրավ։ Էլ մի ասա, հա, փեջերի միացնելու է։ Լուրջ եմ ասում, մորսում եմ։ Անգամ խոսքով եկանք, հասանք Դավթաշեն։ Պատկերացրեք, ժողովուրդ, ավտոյի մեջ փեջ էինք միացրել օգոստոսի 14-ին։ Բայց որ ասեմ հիմա ցուրտ ա, ցուրտ չի։ Հա, ուղղակի դե ցուրտոտ է մի քիչ։ Բայց հիմա լզվեց։ Հա, вообще։ Եկանք, հասանք տուն։ Այսօր օրը լավ անցավ։ Բարեկամությունով, հարազատությունով։ Հետաքրքիր էր բայց։ Հետաքրքիր էր, որ լուսնը գնաց, լրիվ ելավ։ 90-ականների հավաքը։ Դե ինչ, բարի գիշեր, կհանդիպենք վաղը։ Տենանք վաղը ինչ որ ենք կազմակերպում։ Վրաստան ենք գցում։ Հա, հələ Թուրքիա ենք գցում։ Դե շապերը վրաստան, 2 օր Ստամբուլում է։ Դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի առավոտ, ժողովուրդ։ Բարի լույս։ Բալանի ենք մանգալի։ Ամբողջ ուժով դուռը փակենք գնանք։ Այդ տակն է, այդ դիվը կա։ Ամենատակը։ Մենք հիմա ուր ենք գնում, ժողովուրդ։ Մենք հիմա գնում ենք Ծիծեռնակաբերդ եւ ոչ մեքենայով։ Ոտքով։ Առավոտվա ժամը, Մի օր ժամանակ ենք։ առավոտվա ժամ 1-ից 18 պակաս։ Վերցնեմ։ Չէ։ 1-ից 18 պակաս։ Էս բայ, չէ։ Ուրեմն, էս գցում ենք ուսներից։ Համապատասխան իրերն ու պարագաները մեջ են։ Ու մարշպրասով Դավթաշեն վարչական շրջան մինչև Ծիծեռնակաբերդ հանգիստ խաղաղ պայմաններում, որովհետև այն եղեռնի օրերին շատ շատ մարդիկ են ու դժվար է։ Հե՞։ Եվ ունենք այսպիսի եղանակ։ Եվ եղանակը մեր հետ երեկ պահկոցի էր խաղում Գառնիում, բայց մենք այդքան էլ չէինք նեղվել, չնայած նեղվել էինք, բայց ոչ այդքան շատ, որովհետև եղանակը մեզ թույլ տվեց մենք օրովաց անենք, երաժշտություն լսենք, մի քիչ պարենք, մի քիչ ուրախանանք, չնայած շատ բան չենք նկարել, բայց ամենևին եղել է նման բան։ Սենց արի, հետևից սամետ մտնենք լիստը։ Կարևորը հավաքույթն էր, կարևորը որ մեզ Աստված տվեց այդ հնարավորությունը, որ հավաքենք, ճիշտ է, շատ քիչ բարեկամներով, բայց ամեն դեպքում էլի գոհ շնորհակալ ենք։ Երեխեք սա բոլորն աշխատում են, ժամանակ չունեն։ Այդ ժամանակն էլ հազիվ էին։ Հաջորդ անգամ էլի կանենք, էլի ուրիշ բարեկամներ հնարավորություն կունենան, ժամանակ կունենան, ներկա կգտնվեն, տենց քիչ-քիչ իրար կտեսնենք։ Ինչ приятный հով է, չէ՞։ Այսօր զգում ես, որ հով է։ Միացնենք միկրոֆոնը, քամուց պաշտպանվենք։ Գրեգ մաշինան թող հանգստանա, իսկ մենք քայլեցինք։ Ճիշտ որ ասեմ, չգիտեմ քանի կիլոմետր է այստեղից Ծիծեռնակաբերդ։ Այստեղ վերեթանք այն շենքի մոտով, այնտեղ շենքի տակով հով է։ Եվ ակտիվ աշխատանքները կատարվում է։ Այս կողմը լինելու է կանաչապատ տարածք, այն կողմը լինելու է մի հատ փոքր ֆուտբոլի դաշտ, ոնց որ հասկացա տղեկ բացատրեցին։ Այստեղ էլ հետո, թե ինչ կլինի, հետո կերևա։ Հիմա մենք պետք է անցնենք ես կողմ։ Այն եկեղեցին ու բոլոր սրբերը։ Բայց մենք սխալ ենք անցնում։ Մենք մի ձևի պետք է անցնենք։ Թող պահապան լինեն բոլոր հիվանդ և վատառողջ մարդկանց։ Հիմա ճեղքելով ապօրինաբար այս Դավթաշենի ճամփեն, կամուրջի լայնությամբ անցանք, առանց թույլատրելի տեղով։ Ավտոները քիչ էր, անցանք։ Անցնում ենք Արմենիա հեռուստաընկերության կողքով։ Անցնում ենք, այսօր չի աշխատում անկան։ Այսօր շաբաթ է։ Անկային բարևում ենք, անկային անձնակազմին և ընտանիքի անդամներին բարևում ենք ու անցնում ենք առաջ։ Շենքը։ Բարձրահարկ։ Ջորջիա։ Մենք հələ չենք պլանավորել, որ օրն ենք դուրս գալու Հայաստանից, բայց հաստատ 28-ից հետո է լինելու, այ որ օրը հələ ոչ չգիտենք։ Բայց այս անգամ ախր քյալագով ենք եթալու, որ ուղղությունը փոխենք։ Եթե մեր հետևորդներից կլինեն մարդիկ, ովքեր խորհուրդ չեն տա, կփոխենք ուղղությունը, բայց արդեն ոնց որ մի քանի տեղից իմացել ենք, որ Ախալքալաքով ճամփեն լավ է։ Մեզ պետք է որ ասֆալտ լինի, որտեղ մեր ավտոն որ փուչուրիկ է, մեզ պետք է ասֆալտ լինի։ Գրունտավոր ճանապարհ չլինի։ Թե չէ այդ վերի վարը պարոտները բան, այդ մեզ չի այդքան անհանգստացնում։ Ընդհակառակ, ավելի սիրուն է։ Այնպես որ ժողովուրդ ջան, եթե վերջի անգամ, վերջի օրերը, վերջի ամիսներին մարդը գնացել ու գիտի որ տենց ճամփեն լավ է, մենք տենց կեթանք։ Այս անգամ էլ փորձենք այդ ուղին։ Երևի Բաթումի կգիշերենք, առավոտը սահմանը կանցնենք Թուրքիա, այդ Թուրքիայում չեմ կարող ասեմ հաջորդ հանգրվանը որ քաղաքում կլինի, Որտեղ որ մութը։ Որտեղ որ մութը ընկնելուց կլինի։ Կնայենք ոնց ալում հետո մարշրուտը։ Կարևորը Հայաստանից Բաթումի հասնելն է դժվար։ Ճանապարհները դանդաղ է եթում։ Նրանից հետո արագ է եթում, տենց բան չկա։ Դժվար ասելով ճանապարհները նորմալ է։ Ուղղակի բան է։ Դանդաղ ես գնում։ Դանդաղ ես եթում։ Ուղիղ տրասա չկա էլի, որ երկար ճամփա մի քանի 100 կիլոմետր ուղիղ եթաս արագ։ Հալաբյան փողոց։ Ասել ենք Հալաբյան փողոց ու մաքրոթի դե ծառերի տակա մաքրոթ է, կարող է Երևանում փոշի, մոշի, օդի աղտոտվածություն, բայց ծառերի տակ հաստատ մաքրոթ է ու հով։ Էսա չէ՞։ Հա, էս։ Հա։ Արի, սիրուն է այգին։ Ֆոտո ման ես գալի, ինչքան բան ես տենում։ Ստեղից բայց որ անցնում էինք, ես անդադ էսի նկատում էի։ Բայց չէ։ Շատ սիրուն է։ Բայց չգիտենք ոնց է կոչվում էս այգին, հա։ Հեսա մի տեղից կճշտենք։ Ամբողջը մշակված, խնամված, շատ սիրուն։ Ես առաջի անգամ եմ ստեղ։ Բավականին էլ մեծ այգի է, փոքր չի։ Այն կողմի վրա սրճարաններ կան ոնց որ։ Շատ սիրուն է։ Սենց իջնի։ Ատեն, այդ կողմով։ Ինչքան շատ մնացել է, այնքան լավ է։ Հա։ Ինչ հետաքրքիր է, նայ, Յասամանի նման ծաղիկ է։ Յասամանի նման է։ Ծառն էլ է։ Երևի Յասամանի տեսակ է։ Հա։ Երկար լոբի։ Հա, հեռվից նկատեցի։ Բայց հետո ինչ ա, տենց չորանում են հա։ Չգիտեմ ճիշտ ասած, ինչ ա լինում վերջը։ Ոնց որ լոբի նման է։ Բան ա, պինդ, ոնց է։ Երեխեքը մտնում են ստեղ։ Մաման ու մեր մորը, մամա ջան, շոգ ա, ստե շոգ ա, ստե շոգ ա։ Մեր մերը Նիկոյիս հետ հաց են ուտում, զանգել են, խոսում են։ Երեխեքները մտել են այս ջրի մեջ, հովանում են։ Ինչ անեն երեխեքը, շոգ ա։ Էլ խաղում են երեխեքը։ Անում են դի ջրի մեջ, ես էլ եմ լողացել խաղա։ Վառվա ոտերը շոգից։ Արի, լավ։ Ահագին շատ սիրուն հավեսին տեղ է։ Ման գալու, հովանալու, զրուցելու։ Էս տեղ էլ կաֆե է։ Նստես հավեսին հանգիստ վայրես։ Ծառերի տակ։ Մեր տնից ինչքան, մի քանի 100 մետր, կիլոմետր էլ չկա։ Սիկ ինչ է, Coffee House։ Կոֆե։ Coffee House։ Կոֆե հոտ եկա։ Վայ, ինչ լավն էր։ Աման, ինչ լավն էր։ Հայրենիքից ջուրը։ Թումո։ Հասանք Թումոյի շենք։ Մենք պետք է գնանք այն կողմ։ Հիմա որոշեցինք ելնենք մոստի վրա անցնենք այն մայթ։ Եթանք Կիևյան կամուրջը մի հատ նայենք, երեկ է բացվել երթևեկության համար։ Կամուրջից նայենք մի հատ ձորը։ Հետո գանք ելնենք Ծիծեռնակաբերդ։ Սովետական շենքեր։ Թումոյի այգի։ Կիևյան կամուրջ։ Համալիր մարզադաշտ։ Եվ իմ կարծիքով հանրապետության ամենաբարձր շենքը։ Եվ երևի ես չեմ սխալվում, որովհետև այդտենց էլ կա։ Նաբերեժնի ձորը, ռեստորաններ, այնտեղ էլ կանաչ, դե կանաչ չի։ Եվ ինչ է այդ նշանակում։ Ամեն դեպքում ստե կանաչ կա, այնտեղ չկա։ Նայեք, ժողովուրդ, երանություն ալը, սենց նայեք։ Էսի ճանապարհն է, բնականաբար Հալաբյան փողոց, ու էս քայլուղի, այնտեղ էլ կանաչապատ տարածք։ Հիանալի իրավիճակ։ Այստեղ քայլի և նիհարի թե կարող ես իրավիճակն է։ Մի ժամ օրվա մեջ, մի ժամ որ քայլեն, ահագին օգուտ է։ Վերվարածների կինոն ստեղ է, չէ՞, դե դրվագներ կա, ստե էս այգու մեջ նկարած էր։ Կոշնի տեղը չեմ կարող նկարագրեմ, բայց այդտեղ էր ներքև։ Կնյազը սիրահարություն էր անում։ Սիգնալ մի տվեք։ Հիմա կանցնենք կամուրջը այն կողմ։ Այսենց, այն կողմով էլ հետ կգանք։ Ուրախությունով, ուրախությունով քշեք։ Անփորձանք։ Չէ, մայթով։ Բարի երթ։ Ես այն ժամանակ չեմ հիշում, մայթը լեն էր, սենց թե նեղ էր։ Մի քիչ նեղ էր ոնց որ, հա, ժողովուրդ, ով կհիշի։ Այս կողմի վրա չեմ եղել, բայց այն կողմը եղել ենք, հիշում ես։ Այն կողմը ելել ենք, հա։ Բայց շատ չենք գնաց, մինչև երևի կես։ Չէ՞։ Թե հետ գնացինք, հետ եկանք։ Մինչև կեսը։ Ոնց է լենացած։ Մշուշի մեջ է Երևան։ Էս սրանք պատմամշակութային է։ Շատ, շատ հին է։ Դե կանաչապատ, կանաչապատ։ Նաբերեժնի։ Էս ինչ ավտոգերեզման է։ Մի կողմը անցանք բարեհաջող, երթանք, անցնենք այն մայթ։ Ծարավ ես։ Չէ։ Չէ, երկու պուլպուլակ ենք հանդիպել։ Լսի, պուլպուլակ ինչեր են։ Ժողովուրդ, պուլպուլակ ինչեր են։ Հայերեն ցայտաղբյուրը գիտենք, բա պուլպուլակը ինչեր են։ Հանրահայտ պուլպուլակը։ Էհե։ Ստեղից անցնում ենք այն կողմ ու էլի մոստի վրա։ Հիմա էլ անցանք էս մայթը։ Էս մայթից էլ նայենք նաբերեժնի։ Օպ, էս ինչ շարասյուն ա գալի։ Օլա, հնդիկ եղբայր։ Հնդիկ եղբայրը ասում է, չէ, ես այն կողմ եմ երթում։ Ինչ որ դելեգացիա է, կառավարություն է, չգիտեմ։ Եկանք էս թարաֆ։ Մենք որ կողմն ենք, այն կողմ ենք, չէ՞ գնացել։ Չէ, սենց։ Չէ, նայած երբ։ Բան, Արամենց մենք որ գնացել։ Սենց էլ ենք գնացել, սենց էլ ենք գնացել։ Հիմա ինձ ոնց որ շփոթեցնում ես դու, չէ, սենց է։ Բայց այս նավով անցանք։ Չէ, սենց եթում ես, ընդեից հետո մի հատ մոստ կա, մոստով անցնում ես ձախ։ Բայց էլի ինչքան գիտեմ, եթում ես նույն տեղն ես դուրս գալի։ Մենք գնաց եկանք, գնացինք։ Կամուրջի փորձարկումը անցավ բարեհաջող։ Մենք բռնենք այս ճանապարհը դեպի Ծիծեռնակաբերդ։ Մի հատ ջուր խմենք նոր։ Շատ լավն է, չէ՞։ Հայրենիքի ջուր։ Լսի, բայց դա ես չխնդաք, ժողովուրդ, ես չգիտեի այստեղ գետնանցում կա։ Ես էլ անկեղծ ասած չգիտեի։ Էն էլ ինչ գետնանցում, ագին մեծ է։ Armenia Expo սեպտեմբերի 4-ից 6-ը ցուցահանդես Հայաստանում։ Բայց ինչի՞։ Գել է հաջողի։ Իրանք կարդալով։ Բեր սենց ծառերի տակով ելնենք։ Օրազոյի բրենդը, դեռ մշակման փուլում գտնվող բրենդը, Անդո ջան, եկել է Ծիծեռնակաբերդ։ Ապագայի բրենդ Օրազոյի։ Կարա մի փոքր կապ ունենա թե Ծիծեռնակաբերդի հետ, միտքը էլի Օրազոյի և Եռաբլուրի հետ և ամենուր։ The life in the moment։ Օրան հուներեն ժամն ա, պահը, Զոյին կյանքը։ Կյանքը այս պահին։ Գնահատել կյանքը այս պահին։ Այ թե ինչ միտք ունի Օրազոյի անվանումը։ Ծառում մի փչակ, փչակում մի բույն։ Բույնի մեջ բան կա, կռուպա կա, բայց չեն կերել ոնց որ կռուպեն ծիտիկները։ Տեղը չգիտեն, կուշտ են։ Եվ կա մի խոզերի մի տեսակ, որը նստում ա ստե, խմում ա, ուտում ա ու թափում ա կողքը։ Եվ հարցի այն մյուս կողմը, որտեղ են զիբիլի յաշիկները։ Պիտի հավաքեն, տանեն, որտեղ որ կա, թափեն։ Էդ էլ հարցի երրորդ կողմն է։ Ամենակարևոր կողմը երևի։ Բայց որ նման նստարան, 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 շատ նստարան, գոնե մի հատ զիբիլի յաշիկ պետք է գտա զիբիլի յաշիկը։ Ուր է։ Այն պուլպուլակի կողքն է։ Տենց է երևում։ Չէ, երկու հատ պուլպուլակ է։ Չկա զիբիլի յաշիկ։ Համար էլ միստր Փնթին թափում է, որտեղ որ նստել է այդ մասերը։ Ես մի քիչ ջուրը խմում ես, ելնում ես, մի հատ էլ ես խմում։ Բայց քանի որ մենք խմել ենք, ծարավ չենք, շարժում ենք առաջ։ Այդ միստր Փնթին, որ ելնում է այլ ազգի, իրան ընդհանրապես չի հետաքրքրում քո երկիրը, որին մենք ականատես ենք լինում Աթենքի կենտրոնում ավելի շատ, որովհետև Աթենքի կենտրոնում բազմահազարանոց օտարների մեջ, այն որ մի օր են մնալու Աթենք, մի շաբաթ, մի ամիս, հետո գալու են խորը եվրոպական երկրներ, իրանց աննամ все равно այդ երկիրը թափում են, ջարդում են, փչացնում են, կեղտոտում են։ Դրա համար ասում եմ, երբ որ այդ միստր Փնթին օտարազգի է, ընդհանրապես իրան չի հետաքրքրում թե Ծիծեռնակաբերդը, թե Երևանը, թե իր բնությունը։ Մի քանիս էլի, չն բոլորը չէ։ Խոսքը միստր Փնթիի մասին է։ Համալիրում կա ինչ որ առիթ կա։ Ավտոներ կան շատ։